Բկման խաղը սկսում է այսպիսի կազմով, եւ խաղը սպասարկող մրցավարական անձնակազմ՝ գլխավոր մրցավար Արթուր Սաֆարյան, խաղը մարզիչ Խոակին Կապարոսի օգնականներին, միգուցե նաեւս այստեղ է իսկ սա հիանալի հնարավորություն էր կոնֆերենցիաների լիգայի պլեյ-օֆ, այստեղ կա հնարավորություն Կիրիենկոն կական Աստանային եւ հիմա հնարավորություն ունի պայքարելու Եվ Իգոր Սմիրնով աչից Մորո Արարատ Զախից Սանա Գոմեշ հիմա այս Մորո Արարատն է ստանում գնդակը փոխանցում եւ հեռացնում են գնդակը հենց նաեւ ձեր էկրաններին եւ ավակը Միքայել Միրզոյան հիմա կա հնարավորություն հարված եւ Արման Ներսեսյան ի վերջո գնդակը հայտնվում է դարպասում Գեգամ Հարությունյանը իր առաջին գնդակն է խփում Վիբետ Հայաստանի Պրեմիեր Լիգայի 2021-22 մրցաշրջանում Բացվեց հաշիվը 16-րդ րոպեին, մինչ այդ գրեթե լուրս պարտալիքներ չկային, բայց ահա այս գրոհից հետո տեսեք, այստեղ սխալ եղավ Վոլոդյա Սամսոնյանի կողմից և արդեն մյուս դրվագում Արման Ներսեսյանը որոշեց թողնել պայքարը իր խաղընկերոջը Կարեն Մուրադյանին, բայց կարծում եմ ընթացքը ցույց տվեց, որ դա այնքան էլ ճիշտ որոշում չէր Գեգամ Հարությունյանը, թե իր հասակով եւ ֆիզիկական տվյալներով եւ թե իր փորձով ուղղակի չէր կարող չհաղթել այդ պայքարը, այդ խաղալիս տեսնում ենք, որ մեր ֆուտբոլիստները գրեթե միշտ զիջում են։ Գոլ են խնդրում Նոե երկրպագուները, կրկին հետաքրքիր մատուցում, եւս մեկ հարված կարող է լինել Դարպասաձոն է փրկում բկմային, եւս մեկը, նորից կլինի հարված, ինչեր հրաշքներ է գործում ուղակի Արման Ներսեսյանը, անգամ արդեն այլ կերպ է իրացված, եւ գնդակը երկրորդ անգամ է հայտնվում դարպասում, Գեգամ Հարությունյան դուբլ, Գեգամ Հարությունյան երկրորդ գնդակն է խփում, ու արդեն երկու գնդակի առավելություն է ստանում Նոան։ Իհարկե ահռելի ճնշում էր բկմայի դարպասին, նախորդ դեպքում կարողացան հաղթահարել այդ ճնշումը, իսկ այս անգամ արդեն միայնակ էր մնացել Գեգամ Հարությունյանը, սա ևս շատ նման էր նախապես պլանավորված խաղարկման, հնարավորության դեպքում կցանկանայինք նաև նախավերջին դրվագի կրկնապատկերը ևս մեկ անգամ տեսնել, Նոան Օլիվերա փոխանցում Հաշիեզը Ռայմոն Ջասի, պահում է գնդակը, փոխանցում հետ և շատ տեխնիկան է ցուցադրում, փոխանցում վերստում, կմտնեն խաղադաշտ, դեռ առաջին խաղակեսը չավարտված, սա հերվից հարված էր Միքա Եվ նրանց հետ մեկտեղ հիմա երրորդ գոլը կարող է խփվել, բայց գրեթե նույն կերպ, ինչ Արարատ Արմենիայի հետ դիմակայությունում, մրցակիցը ճնշում է, իսկ հարցը չստացվեց, Էմսիս հարվածում է, Էմսիսը այսուհետ կարող եք դիտել ոչ միայն հարվածը հետևում եւ առաջին Կինոան է առաջարկվում, հարված, հարվածը շեղ ստացվեց եւ Նոան արջևում է 2-0 հաշվով Գեգամ Հարությունյանի երկու գոլերի շնորհիվ, հիմա էլ առաջ է շարժվում Նոան, Ալեշանդր Իվանիսյանը եւ Նարեկ Պողոսյանը, չորրորդ պաշտոնյան է Աշոտ Ղալթախչյանը, այսքանն է երկրորդ գնդակը խփեց Բկմանը, հիմա կրկին անկյունային իրացնում են, բայց գուցե եւ Բկմային հաջողվի Արարատ Արմենիայի խաղի սենարը կրկնել, երբ խաղի վերջում արդեն նույնիսկ շանս կար Սանա Գոմեշ ընդունեց, մտնում է տուգանային հրապարակ, հիանալի խաղարկեցին այս վեր։ Հիմա նորից հնարավորություն, կրկին Սանա Գոմեշն է առաջ շարժվում, այս անգամ Հարությունյանը ի վերջո որոշում է ցուցադրվելու է Վիմեդիա սպորտային հեռուստաալիքի եթերում, հիմա Նոան է գրոհում,
Եվ մի անգամ իսկ կարող էր աչքի ընկնել Կարապետյանը, իսկ այն Բենի Հովանեսյանն է իրացնում, փոխանցում, հարված, հետևեց հյուրընկալելու է Լիխտենշտեյնին, հավաքականին հարված է հետևում դարպասին, Մարտին Գրիգորյան, լավ գտավ Գրենիկ Պետրոսյանին, հիմա գուցե ինչ-որ բան ստացվի, հարված եւ գոլ, Գրենիկ Պետրոսյան երկրորդ գնդակն է խփում, Վիբետ աղկար այստեղ Գիրենկոյի կողմից, ոգևորության ֆոնի վրա տեսեք թե Բկման ինչպես է առաջ շարժվում, Բագից երբ ֆուտբոլիստերի միջև կոշտ պայքար եղավ, բայց էլ ավելի թեժացավ այն բանից հետո, երբ հավասարվեց հաշիվը, իսկ հիմա կարմիր քարտ Էդուարդ Էմսիսը երկրորդ է դառնում Նոայի համար, իսկ Բկման ուներ հնարավորություն փոխանցում Տուգանային հրապարակ, իհարկե փառահեղ կարող է Տուգանային հրապարակ փոխանցում կենտրոն, հարված ընդամենը երկու ֆուտբոլիստ Տուգանային հրապարակում